Գլխավոր զարգացումներին շարունակում ենք հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում բարև ձեզ տաղավարում աշխատում է Վալոդյան Մուշեղյանը։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեաժողովը երեկ կայացած լիագումար նիստի ժամանակ շուրջ 2 ժամ տևած քննարկումից հետո հաստատեց Լաչինի միջանցքում ստեղծված կացությանը վերաբերող բանաձևը։ ԵԽԽՎ կոչ է անում ապահովել Լաչինի միջանցքով ազատ և անվտանգ տեղաշարժը։ Սա ի դեպ ինչն է հետաքրքիր այն ֆոնին, երբ բավական ակտիվ են Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը, որոնք իդեպ Նատալի Լուազոյի գլխավորությամբ օրերս Հակարի կամրջի սկզբնամասում դիտարկումներ էին անում, որից հետո բարձրաստիճան եվրոպացի պաշտոնյան մի շարք ուշագրավ և հասցեական հայտարարություններ արեց։ Այս ամենը իհարկե չէր կարող ջղաձգումներ չառաջացնել ռուսական կողմի մոտ, որին պետք է հետևեր Մարիա Զախարովայի արձագանքը։ Թեմայի շուրջ այս պահին կլսենք Ազատ Հայաստան նախաձեռնության ղեկավար Էդգար Արաքելյանին, բարև ձեզ, պարոն Արաքելյան, և միջազգայնագետ Դավիթ Կարապետյանին, բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Պարոն Արաքելյան, նախ ինչ կարևորություն կտաք ԵԽԽՎ այս բանաձևին, Ադրբեջանը մենք հետևելով տեսանք, որ ամեն ինչ փորձեց անել, որպեսզի տապալեր չստացվեց, նույնիսկ 60 մոտավորապես առաջարկություններ կար, որոնք այդպես էլ այսպես չներառվեցին եւ բանաձևը ընդունվեց։ Ինչ կարևորություն կտաք։ Տեսեք, եվրոպական ԵԽԽՎ բանաձևը իր քաղաքական նշանակության բավականին կարևոր է, որ արտացոլում է ըստ էության եվրոպական քաղաքական հանրույթի այսպես տեսակետները եւ բանաձևում արտացոլված են հիմնականում այն մտահոգությունները, որոնք արտահայտել է հայկական կողմը, Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, հայաստանյան հանրությունը եւ իմ համար թերևս ամենակարևոր կետերից ես կնշեի, որ բանաձևում արտացոլված է հստակորեն, որ պետք է հաշվի առնեն Լեռնային Ղարաբաղի հայ ազգաբնակչության անվտանգության եւ իրավունքների պաշտպանության այդ գաղափարը, հա սկզբունքները եւ որ ամենակարևորը թերևս առաջին անգամ միջազգային հա այդպիսի բարձր ուրեմն կառույցի փաստաթղթում ուրեմն ներառված է դրույթ, որով առաջարկվում է եւ կոչ է արվում այդ անվտանգային եւ իրավունքի սկզբունքները ապահովել ուրեմն Բաքու Ստեփանակերտ ուղիղ կապի միջոցով, սա կարծում եմ շատ կարևոր գործընթաց է եւ այստեղ կարծեք թե առաջին անգամ մենք փաստաթղթային մակարդակում տեսնում ենք, որ ուրեմն Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայինությունը, հա, գոնե քաղաքական մակարդակում, նման փաստաթղթերի մակարդակում բարձրացվում է եւ այլևս հակամարտության կողմեր են դիտարկվում ըստ էության Ադրբեջանը եւ Արցախը եւ երկու երկրների այսպես ձևակերպենք մայրաքաղաքներին կոչ է արվում նստել բանակցությունների սեղանի շուրջ եւ բանակցել են խնդիրների շուրջ, որը արկա է եւ խնդիրները ըստ էության երկու հիմնական խնդիրներն են, դրանք անվտանգության հարցերն է, որը նաեւ որին վերաբերում է նաև այսպես Լաչինի միջանցքը, սահմանային անվտանգությունը եւ իրավունքների հարցը, եւ եթե մենք այսօր բացում ենք, հա, դեկոմպոզիցիա ենք անում, ուրեմն այսպես ասած ինքնորոշման իրավունքը, հա, մենք կտեսնենք, որ ըստ էության ինքնորոշման իրավունքի հիմքում դրված է հենց անվտանգությունը եւ իրավունքները։ Այդ իրավունքները մենք կարող ենք բացել կյանքի իրավունք, քաղաքական իրավունքներ, չգիտեմ, մշակութային իրավունքներ, կրոնական իրավունքներ։ Մենք դրան կանադառնանք նաեւ Բաքու Ստեփանակերտ հնարավոր երկխոսությանը, պարոն Կարապետյան, վերադառնալով ԵԽԽՎ այս բանաձևին, ես կուզեմ հետևյալ հարցին անդրադառնալ, դրա քաղաքական կշիռը, որովհետև ինչպես պարոն Արաքելյանը իրավամբ նշեց, այն շատ կարևոր բանաձև է, շատ կարևոր կետեր պարունակող հռչակագրային ինչ-որ առումով։ Դրա քաղաքական կշիռը որն է լինել։ Պարոն Մուշեղյան, գոլեգան շատ լավ ներկայացրեց, ամփոփ ներկայացրեց պատկերը, այո, դրա բաղադրիչներով հանդերձ։ Դուք ասում եք կոմպոնենտ որպես այդպիսին քաղաքական, ես կասեմ, որ ավելին դա դիվանագիտական նաև լավ հաղթանակ էր, կարելի է որպես հաղթանակ գրանցել, բայց եւ եթե որպես այդպիսին համադրելի լինի, մենք միեդի որոշման հետ էլ կարող ենք համադրել գործածության տեսանկյունից, որը որ հողի վրա չկիրառվեց։ Այստեղ ես ոչ թե ուզում եմ թերագնահատել Այլ ուզում եմ հասկանալ, թե ով է շահառուն, ու ինչպես պետք է այն կիրառվի, այսինքն կա քաղաքական որոշում արդեն, իսկ հա միջազգային հանրության, իդեմս եվրոպական հանրության, դա ասելիքներ, որը որ ամփոփվեց փաստաթղթի տեսքով եւ պետք է կարծես հա հողի վրա դա գործածվի, բայց հիմա ով է դրա գործածության մեջ դնողը, նախ պետք է հասկանանք։ Եթե խոսքը գնում է ինչպես դուք նշեցիք, ԵՄ դիտորդները, որոնք որ որոշակի առաքելություն են ստանձնել, հա, նաեւ հակարի կամրջի այդ հատվածում, ապա կարելի ասել, որ դա դեռևս մոնիտորինգային աշխատանք է, հիմա դա եթե այս բանաձևի հետ համատեղ կկիրառվի, արդյունքը կտեսնենք մոտ ապագայում։ Ես հակված եմ կարծելու, որ որոշակի իրավիճակ պետք է փոխվի, ես լավատեսորեն եմ տրամադրված, մանավանդ որ այս ամեն ինչին գումարած կա միեդի որոշումը։ Հա, ու լավ նշեցիք, որ այո, որոշակի ցայտնոտ ենք նկատում, խանդի տեսարաններ ռուսական կողմից։ Բնականաբար այդպես էլ պետք է լիներ, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը այն պետությունն է, որը որ փորձում է իր հեգեմոնիզմը դրսևորի եւ փորձում է հստակ ուղերձ ուղղի բոլորին, այդ թվում նաեւ հավաքական արևմուտքին, առայն որ հանգուցալուզման բանալին Մոսկվայում է գտնվում եւ նա միակ, այսպես ասած, միակ կողմն է, որը կարող է լուծի առհասարակ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, հա։ Բայց եւ այնպես մենք տեսնում ենք այն ինչ տեսնում ենք, հա, տվյալ դեպքում անգործություն կամ ամենաթողություն, հա։ Այս պարագայում գիտեք, ես ուզում եմ հասկանանք, թե հիմա Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսին, եթե նման որոշում կա, իր գործիքակազմը որն է լինելու, հա, այսինքն մեր արտաքին քաղաքականության գործիքակազմը։ Որտեղ նախորդը կարծես թե այլևս էֆեկտիվ չէ։ Ես ուզում եմ ներողություն եմ խնդրում, ես ուզում եմ որպեսզի եւ ԵԽԽՎ-ի բանաձևը եւ ՄԵԴ-ի այդ որոշումները եւ թմորանք նաեւ կոնգրեսում զուգահեռ լսումներ։ Կոնգրեսում լսումները ես ուզում եմ հարցը հետեւյալ կերպ դիտարկել, քանի որ ուրեմն Արցախյան կարգավորման, Ղարաբաղյան կարգավորման հարցում մենք պետք է երկու զուգահեռ process-ներ տանենք։ Առաջինը դա Արցախյան ուրեմն case-ի, հա, իրավաքաղաքական այդ ամբողջ կոմպոնենտների հավաքագրումն է, հավաքումն է։ Մենք այսօր պետք է զբաղվենք այդ խնդիրներով։ Տեսեք, 90-ականների սկզբին Ադրբեջանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևեր ուրեմն կարողացավ ձեռք բերել, կորզել եւ այդ 4 բանաձևերը ինքը միջև Արցախյան վերջին պատերազմի վերջին օրը օգտագործեց, շահարկեց եւ 44 օրյա պատերազմից հետո ինքը հղում արեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին եւ ասեց ես որպես ՄԱԿ-ի անդամ պետություն իրագործել եմ, իրականացրել եմ, կյանքի եմ կոչել ՄԱԿ-ի այդ բանաձևերը, հետեւաբար իմ գործողությունները լեգիտիմ են եղել։ Եվ այս տեսանկյունից պետք է աշխարհի արձագանքն էլ կարծես թե այդ մասին է։ Դա ընկալելի էր, քանի որ Ալիևը խոսում էր որոշակի միջազգային ընկալելի լեզվով, եւ այդ տեսանկյունից շատ կարեւոր է նույնիսկ եթե այսօր ԵԽԽՎ բանաձևը ուրեմն այլ բանաձևեր, այլ իրավական վճիռներ մեզ առաջին հայացքից թվում են հրճակագրային, ապա դրանից չպետք է ուրեմն խուսափել կամ չպետք է փնովել կամ չպետք է նսեմացնել այդ բանաձևերի եւ քաղաքական եւ իրավական կարեւորությունը, քանի որ վաղը մենք պետք է մեր հնարավոր որոշակի գործողություններում հղում կատարենք ԵԽԽՎ բանաձևերին, հղում կատարենք, չգիտեմ, մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներին, կոնգրեսի բանաձևերին եւ այլն։ Եկեք հարցին մեկ այլ դիտարկյունից նայենք, տեսեք, մենք այնպիսի մի կրիտիկական իրավիճակում ենք հայտնվել Արցախի մասով առաջնահերթ, որ տոտալ բլոկադայի մի քանի օր է Արցախում, նույնիսկ պարենային ապրանքների որոշակի դեֆիցիտի արդեն նկատվում է եւ չգիտենք էլ, հա, մի քանի օր հետո ինչ տեղի կունենա եւ այլն, եւ այս պայմաններում մեր հասարակությունը իրավամբ հարցեր է առաջացնում, լավ, նման բանաձևերի պակաս մենք չունենք, դա ինչպես է արտացոլվում տվյալ երկրի կամ կառույցի գործադիր քաղաքականության վրա։ Նույն կոնգրեսում էլ 3 լսումներ տեղի ունեցան։ Շատ են եղել կոնգրեսականներ, որոնք հայանպաստ տարբեր հայտարարություններ։ Լավ, դա ազդում է արդյոք նույն գործադիր իշխանության քաղաքական վրա։ Մենք տեսնում ենք, որ դա իր ազդեցությունը համենայն դեպս տեսանելի, հա, դաշտում ցույց չի տալիս, որովհետև Հագայի դատանի վճիռը իրականացված չէ, որովհետև Ադրբեջանը շարունակում է էսկալացիոն քաղաքականությունը։ Նիկոլ Փաշինյանն էլ 3 կառավարության նիստում հայտարարեց, որ Արցախում Ադրբեջանը շարունակում է էթնիկ զտման քաղաքականությունը։ Եվ այս ֆոնին միջազգային հանրության ասածը հետևյալն է. Ստեփանակերտ եւ Բաքու նստեք, երկխոսեք։ Երբ որ զուգահեռ էթնիկ քաղաքականություն է վարում Ադրբեջանի ինչպես։ Դե տեսեք, օրինակ ձեր հարցի մեջ արդեն իսկ կար պատասխանը, հա, այսինքն որպես այդպեսին մենք քաղաքական դիվանագիտական кейսը հավաքում ենք, բայց հողի վրա գործադրության դեռևս ականատեսը չենք, ցավոք։ Բնականաբար հիմա ես դրա համար հարցս ուղեցի։ Հիմա մեր արդակին քաղաքականության գործիքակազմը որպես այդպեսի ո՞րն է կամ մենք իզորու ենք դա օգտագործել եւ հասնել հարցունքի, գրանցենք արդյունք, որովհետեւ ստացվում է ՄԵԴ-ը կամ ԵԽԽՎ-ն որոշում է կայացնում, դա իրավական որոշում է միջազգային իրավունքի տեսանկյունից բավականին լուրջ գործիքակազմով, բայց նա դրա հետևորդը չի, որպեսզի դա հողի վրա գործնականում իրականացվի։ Հիմա ես էստեղ եմ ուզում հասկանանք, հիմա համատեղ աշխատանքի արդյունք պետք է լինի, որ գործնականում դա կիրառվի։ Այսինքն, տեսեք, շատ վերլուծաբաններ օրինակ ասում են, որ պետք է դինենք եւս մեկ անգամ միջազգային դատարան արդեն որպես այդպեսին որոշումը ի կադար չածվելու, հա, որովհետեւ շատերն այն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին են հիշում։ Նաեւ ես էստեղ արդեն այդ տեսեք հարց առաջացավ, իսկ այդ դեպքում մենք հիմա դիմել ենք, առ այսօր դիմել ենք։ Եթե ոչ, ապա ինչու՞։ Դուք կհիշեք Նիկոլ Փաշինյանը մի առիթով, երբ որ խոսակցություն եղավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դիմելու, հայտարարեց, որ Ռուսաստանը ինքը պետք է այդ լաչինը ապաշրջափակելու հարցով դիմի ՄԱԿ-ի խորհրդ, այստեղ հասկանալի էր։ Այստեղ երկու հարց կա, մեկը արևմտյան, հա, այս իրավաքաղաքական գնահատականները եւ ռուսական գործնական ներկայությունը լաչինի միջանցքում եւ արցախյան կարգավորման գործընթացում մենք պետք է իլյուզիաներ իրականում չունենանք եւ մեր հասարակությանը մենք դուք բոլորս ճիշտ ներկայացնենք իրավիճակը եւ փորձենք միգուցե բացատրել կամ ներկայացնել այնպես որ այսօրվա այս բանաձևերը պետք չէ ուռճացված ակնկալիքներ ունենալ, այսով այդ բանաձևերը դրանք քաղաքական, ուրեմն եւ իրավական գնահատականներ են, որոնց գործողությունները մենք վաղը կարող ենք տեսնել, բայց բնականաբար լեգիտիմ հարց է առաջանալու, իսկ վաղը կարող է չլինել Արցախի ժողովրդի, Արցախի համար եւ մեծ առումով Հայաստանի համար։ Հետեւաբար այստեղ դիվանագիտության խնդիրը պետք է այս գործընթացը զուգահեռ տանելով փորձել նաեւ տեղում, հա, ներգրաված լինել տարբեր գործիքակազմերով, փորձելով որոշակի ճնշումներ գործադրել եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի, տեսեք, արդեն ԵԽԽՎ այս բանաձևից առաջ նաեւ եվրոպական, այսպես խորհրդարանական պատվիրակության լաչինի այդ հակարիք ամուրջ այցելությունից հետո ռուսական որոշակի այսպես ինտոնացիաներ են փոխվել, որ Մարիա Զախարովան արդեն հայտարարում որ այո պետք է բացվի եւ այլն։ Այսինքն, երբ որ մենք գործ ենք ունենում բացառապես Ռուսաստանի, Ադրբեջանի հետ, ապա մենք ուրեմն մասնակցում ենք այն քաղաքականությանը, որը մշակել է պարոն Լավրովը եւ ցավոք սրտի իրականացվում է եւ փորձում են ուրեմն վերջնականորեն իրականացնել Արցախում եւ Հայաստանի հետ կապված։ Եվ այստեղ է որ հենց ԵԽԽՎ-ի ՄԱԿ-ի բանաձևերը հնարավոր կամ միջազգային դատարանի որոշումները դրան գալիս են լրացնելու այն բացը, հա, բանակցային հարթակում կամ ուրեմն նոր ձևավորված, այսպես ասենք, ֆորմատներում, որտեղ Ռուսաստանը եւ Հայաստանը կամ Հայաստանը եւ Ադրբեջանը մենակ չեն մնալու բանակցության։ Այսինքն քաղաքական բալանսի խնդիր է լուծվում այս։ Եվ ոչ միայն, Պարոն Մուշեղյան, եկեք փորձենք մաքսիմալ անկեղծ գտնվենք, հա, այս հարցում։ Տեսեք, մենք ակնկալիքներ ունենք, այսօր ֆիքսում ենք, որ դա դիվանագիտական, իրավական, նույնիսկ քաղաքական մեծ ձեռքբերում է, բայց այստեղ նաեւ մենք հստակ գիտենք, թե ովքեր են այնտեղ կառավարում, ովքեր են այնտեղ իրավիճակում, այո, ովքեր են ընդհանրապես տարածաշրջանում, ովքեր են դերակատարներն, ովքեր են։ Ու այստեղ ընդհանրապես ես բազմից եմ ունեցել նմանատիպ հարցազրույցներում հնարավորություն բարձրացնելու հետևյալը Ռուսաստանի Դաշնության համար Բերձորի միջանցքի բացելը դա 3 րոպեի հարց է։ Այսինքն այդտեղ ուղղակի պետք է կամք եւ ցանկություն։ Այսինքն տվյալ իրավիճակը գուցե եւ ձեռնտու է Ռուսաստանի Դաշնության։ Ռուսներն ինչ ասացին, ներողություն եմ խնդրում, սահմանազատում, սահմանագծում չկա, հետեւաբար եկեք այդ դեպքում ես ավելի սադրիչ պատասխան տամ, հա, նման հայտարարություն անողին։ Իսկ եթե սահմանազատում եւ սահմանագծում չկա, ով է որոշել, որ Արցախում այդ լաչինի այդ հատվածում, հա, որը կոչվում է իբր պայմանական սահման, հակարիք ամուրջի այն հատվածում, որտեղ դրոշեր դա Հայաստանի Հանրապետության տարածքը չէ։ Այսինքն եթե գոյություն չունի Դերևս սահմանազատման ու սահմանագծման աշխատանքները դեռևս չեն էլ սկսվել ու մնաց ավարտվեն։ Հստակ չի, ապա ինչ սկզբունքով է որոշվում, որ դա այդտեղ պետք է տեղադրվի։ Ռուսեն ասում են Հայաստանի ներգրավվածությունը, ներողություն խնդրում, Ռուսաստանը բազմիցս հայտարարում է, որ մենք ունենք, չգիտեմ, գլխավոր շտաբի քարտեզներ եւ այլն։ Այսինքն, եթե դուք ունեք քարտեզներ, գիտեք Գոնետով է անցնում, գոնետով է, չգիտեմ, երկիր մոլորակի վրա, դուք գիտեք այդ սահմանները որտեղով են անցնում, հետևաբար արգելեք բոլոր կողմերին այդ սահմանագծից այս կողմ կամ այն կողմ գնալ եւ փորձեք ազդել իրավիճակի վրա, կայունացնել իրավիճակը եւ ինչպես դուք եք ասում, մնացած գործընթացները տարեք խաղաղ, այսպես Ես մի հարցադրում ներողություն, նախ հարգեք ինքներդ ձեր իսկ ճարտարապետության արդյունքը նոյեմբերի 9-ի փաստաթղթը։ Ինչն է խանգարում Ռուսաստանին, որի գենշտաբում կան քարտեզներ, համանազատման process-ը մեկնարկելու ժամանակի անց։ Ուրեմն Ռուսաստանին ես կարծում եմ խանգարում է իր պլանի վերջնական չիրականացված լինելը եւ եթե դուք հիշում եք Հայաստանի վարչապետի վերջին հապ ազգային ժողովի անվտանգության հանձնաժողովի ելույթի հետևյալ դրվագը, երբ որ ասեց, որ հոկտեմբերի 19-ի, հա, այդ որ շատ է խոսում Շուշին հայկական պահելու, Հայաստան հայկական ուժերի վերահսկողության տակ պահելու այդ գործընթացում, այդ փաթեթում նաև առաջարկվել էր, որպեսզի Մեղրիում խաղապահներ տեղակայվեն, այսինքն այստեղ ժամանակին, երբ որ Վլադիմիր Պուտինը ասում էր, որ ես առաջարկ եմ արել ուրեմն Շուշի հետ կապված, ինքը ամբողջ ճշմարտությունը չասեց, ամբողջ ճշմարտությունը հետևյալ են, որ զուգահեռ նաև այդ փաթեթում առաջարկ էր արվել, որպեսզի Մեղրիում տեղակայվեն խաղապահներ, եւ այստեղ է որ կայանում է Ռուսաստանի չհամաձայնությունը այս խաղաղագործընթացին, լավ իմանալով, որ եթե ներգրավում են արևմտյան ուժեր, եթե ներգրավում են Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Ֆրանսիան եւ այլն, ապա դժվարանում է եւ գործնականում չհաշված Իրանի գործոնը դժվարանում է գործնականում անհնար է դառնում այդ իրենց երազած մեղրի միջանցքը եւ Նրանք Մեղրիում կան եւ տարօրինակ է որ լինելով Մեղրիում եւ այդ հատվածում ունենալով սահմանապահ զորքեր մի հատ էլ ինչ որ հյուպատոսություն են բացում իրավիճակին ավելի տեղյակ լինելու համար, իսկ իրավիճակին ընդհանրապես այդպես շատ հերվից էլ եթե դիտարկենք կհասկանանք թե ինչ է կատարվում այնտեղ եւ ինչ պլաներ ունեն եւ իդեպ նույն այդ հանձնաժողովի նիստում երբ որ էլի Հայաստանի վարչապետը նշեց որ երբ որ արդեն ֆրանսիական միջնորդությամբ այդ հրադադարը այլևս ձախողվել էր ես զանգահարեցի Ռուսաստանի նախագահին եւ ուղիղ ասեցի թե ես ինչ կարող եմ անել որպեսզի պատերազմը դադարի եւ Վլադիմիր Պուտինը ուղիղ նշել է, որ միգուցե իրականացնենք այն պլանը, որը տարիներ առաջ մշակել է Ռուսաստանի Դաշնությունը, իսկ այդ պլանը հետևյալն է, ոչ ֆորմալ առումով դա մեր հանրության մեջ հայտնի է որպես Լավրովի պլան, իսկ իրականում դա Պուտինի պլանն է, վերադարձնել 7 շրջանները, այսինքն դա այն պլանն է, որը ունենք այսօր եւ մինուս մեղրի միջանց։ Պարոն Կարապետյան, ըստ էության այսօրվա իրավիճակը խոսում է այն մասին, որ մենք համենայն դեպս դիմադրում ենք, նկատի ունենալով ռուսներին, այդ ցանկություններում միջանցք, վերահսկողություն եւ ոչ միայն ռուսներին։ Ինչ ռեսուրսով ենք մենք դիմադրում։ Դե դերևս քաղաքական, այսպես փորձում ենք քաղաքական կոնտեքստ տանք, բայց եւ այնպես ընդ որում, ի դեպ նախորդ հարցի հետ կցեմ ձեր հարցի պատասխանը, ընդ որում Լավրովի պլանը ասած է ինքը ուներ երկու տարբերակ քաղաքական եւ ռազմական լուծման տարբերակը ու այստեղ այս ամեն ինչին ի հավելում ենք ավելացնում հետեւյալը Ռուսաստանի Դաշնությունը ունենալով իր նպատակներն ու իր քաղաքական ուրեմն որոշումները տվյալ հակամարտության համատեքստում եւ Արցախյան մասնավորապես նրան պետք է եւս 5 տարով մնալու եւս պատրվակ, առիթ, շարժարիթ եւ այլն գուցե եւ սա էլ որը որ նոր նշեցի ես 3 րոպեում ընդհուպ մինչեւ իրենք կարող են դա բացել գուցե դրա նաեւ շարժարիթներից մեկը դա է որբիսի առաջանա հարային պահանջ ռուսական կոնտինգենտի մնալու եւ այլն եւ դա այլ լինի Արցախահայության պահանջը, որի արդյունքում նրանք այսպես որպես այդպեսին մնալու։ Բաքվի համաձայնությունն էլ է ակնկալ։ Իհարկե, բայց այստեղ արդեն ռուսական կարծում եմ այսպես հեգեմոնիզմն ու ճնշումը արդեն կարող է այս պահի դրությամբ այդ համատեքստում գործադրվի ու արդյունք գրանցվի։ Ինչ վերաբերում է մեղրի հետ կապված, այո, նրանք արդեն անկախությունից ի վեր ռուսական FSB-ն այնտեղ իր ուղեկալներով իր գործունեությունը ծավալում է։ Ես նույն կտրվածքով հարցեր էի իմ մոտ առաջանում, որը որ պատասխանները դերևս չկա։ Օրինակ, եթե վաղը չէ մյուս օրը, որը որ որոշվեց, որ առաջինը Սյունիքի հարավով պետք է ապաշրջափակվեն այդ ճանապարհները, մասնավորապես մեղրի հատվածով, հա, երկաթուղու տեսքով, ապա այդ հատվածում ռուսական այսպես սահմանապահ զորքերի գործունեությունը ինչով է, որտեղ է սկսվում նրանց իրավական քաղաքական գործունեությունը, որտեղ է ավարտվում, որտեղ որոշվեց, որ այդ ամեն տարածքները պետք է Հայաստանի մասով հայկական օրենսդրությունը, Ադրբեջանում ադրբեջանական։ Բայց այստեղ հարց է առաջանում։ Ամենակարևոր նյուանսը ռուսական կողմի փոխվարչապետը երբ ասաց, սովորական շարքային ադրբեջանցիների եւ հայերի վերահսկողությունը հարաբերությունների։ Դա նշանակում է նույն։ Հիմա այսինքն այստեղ լինում է նաև մշտատ դիտարկում, մոնիտորինգուզած ստացվում է։ Այստեղ պետք է նաև հասկանալ, եթե տրված է հսկիչ անցագրային ու ընդհանրապես բեռների տեղափոխումը ըստ ՀՀ օրենքների, ռուսական գործոնն այստեղ ոնց է։ Եվ եկուց մյուս օր, օրինակ, սպառազինության տեղափոխում ուզենան տեղի ունեն այդ, այսինքն հայկական գործողությունը կոնֆիսկացնում է այդ ապրանքը, հետո վերադարձնում, պահում է մեզ, այս բոլոր հարցերը օվերչուկը բնականաբար դերևս չի բարձրացնում, նման հարցերին չեն էլ անդրադարձել։ Սա այն կտրվածքն է, որը որ դա այն լուֆտն է։ Այո, պարոն Գրիգորյանը պետք է Մոսկվայից ժամանի նման հարցերի պատասխաններով հայ հասարակությանը դա ներկայացնի առանց։ Ես կարծում եմ այստեղ շատ կարևոր հանգամանք է եւ այսպես ասենք, կարծեք թե այս ամբողջ հանգույցի աղը հենց այդ օվերչուկի բարձրաձայնած խնդրի մեջ է, այսինքն մանիպուլյացիաները տեղի են ունենալու այդ ձևակերպումների մեջ, եւ այստեղ ես կարծում եմ Հայաստանի իշխանությունները պետք է սկզբունքային գտնվեն եւ չգնան նման մանիպուլյացիաների եւ մանիպուլյատիվ ձևակերպումների, քանի որ տեսեք, պատկերացնենք դիցուկ մի իրավիճակ, այո, հայտարարում են, որ երկու երկրների սուվերեն վերահսկողության տակ են գտնվում, անունը չեն դնում, միջանց չեն դնում եւ օրինակ դիցուկ անցնում է երկաթ գիծը երկաթուղին Հայաստանի սահմանով եւ Հայաստանի սահմանում ինչ որ մի հատվածում դիվերսիա է տեղի ունենում, այդ երկաթգծի քաղաքացիական անձինք են անցնում են եւ դիվերսիա է տեղի ունենում, որոնք են լինելու օրինակ Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի գործողությունը, այսինքն միանգամից վերցվում է վերահսկողության տակ այդ ամբողջ սահմանը պատճառաբանությամբ, որ Հայաստանի վիճակի չի վերահսկել իր տարածքով անցնող բեռների եւ որը շատ կարեւոր է քաղաքացիական, այսինքն ամեն ուրեմն պահի, ամեն վարքյանի իրենք կարող են առիթը ստեղծել եւ պարտադրել Հայաստանին իրենց կողմից վերահսկողություն այդ գծի վրա։ Հետևաբար այստեղ ձևակերպումները շատ կարևոր են եւ այո, Օվերչուկի հայտարարությունը բավականին վտանգավոր է, որը եւս մեկ անգամ նշում է, որ Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան չեն հրաժարվել միջանցքի իրենց իդեաֆիքսից եւ դրանով ավելի ակտիվ են հայտարարում թուրքական հայտարարությունները եւ նախընտրական օրակարգը բավական է խոսել այն մասին, որ դա Թուրքիայի նպատակն է։ Եվ հետեւաբար այստեղ ես կարծում եմ, որ Սյունիքի հարավում ու Սյունիքում բացի պետական, հա, այսպես անվտանգային կառույցների գործունեությունից, ես կարծում եմ այստեղ եւս շատ կարևոր հանգամանք է հանրային վերահսկողությունը եւ հանրային վերահսկողության որոշակի մեխանիզմների ձևավորումը, քանի որ ես իմ նախորդ հարցազրույցներից մեկում ասել եմ, որ մենք առաջիկայում կփորձենք նախաձեռնել նման մի ֆորմատ հանդիպում հասարակական կազմակերպությունների անհատների հետ, ովքեր ուրեմն անհանգստացած են այդ խնդրով եւ մենք գիտենք, որ ժամանակին ռուս ուրեմն FSB ներկայացուցիչները մեղրում ճանապարհ էին փակել ու ուզում են ինչ որ ուղեկալներ դնել եւ այստեղ շատ կարեւոր է հանրային արագ արձագանքը եւ դրա արդյունքում կարծես թե այն իհարկե այսինքն մենք այստեղ շատ կարեւոր է որ ձևավորենք այդ ինստիտուտը, ձևավորենք այդ հարթակը, որը հնարավորություն կտա միգուցե մենք գիտենք, որ միգուցե մեր անվտանգային մարմիներում էլ կան մարդիկ, ովքեր լոյալ են, հա, այդ միջանցքների թեմաների հետ եւ կարող են պարզապես, չգիտեմ, Անենայն ինչ որ օրինակ Մոսկվայից հրահանգում է, հետաբար Սյունիքում հանրային արձագանքը եւ հանրային դիմադրությունը այս խնդրի հետ կապված շատ կարեւոր է եւ կարեւոր է որ օր առաջ նման որևէ պլատֆորմ ստեղծվի եւ փորձ արվի Ռուսաստանի FSB-ի ներկայացուցիչների գործողությունները որոշակի հանրային վերահսկողության ներքո վերցնել, քանի որ մենք նաեւ տեղեկություններ ունենք, օրինակ իրենք այդ ուղեկալների երկայնքով փորձում են առաջ ու հետ տալ Արաքսի երկայնքով, այսինքն մենք նույնիսկ նման ինֆորմացիա ունենք մամուլում սպրդած, որ նրանք փորձում են այդ կերպ ապահովել հա Արաքսի երկայնքով այդ ճանապարհը եւ հետեւաբար այստեղ ամենաառաջին արձագանքողը եւ այդ procesների դեմը առնողը դա մեր հանրությունն է, հանրության ակտիվ զանգվածն է եւ այն հասարակական ակտիվ մասն, որը իսկապես իրեն համարում է Հայաստանի անկախության կրողը եւ Հայաստանի ինքնիշխանության կրողը։ Շատ հակիրճ, եթե կարելի է, պարոն Կարապետյան, թեման ամփոփենք, ձեր տեսակետն էլ ներկայացրեք այդ քաղաքացիական հասարակության ակտիվության, ընդհանրապես նախաձեռնողականության վերաբերյալ։ Ցանկացած նախաձեռնության առումով դրական են վերաբերվում, միանշանակ այսօր համախմբվածության դա եւս մեկ դրսեւորում է, որը շատ խիստ կարեւոր է։ Տեսեք այդ համատեքստում ես ուզում եմ մի փոքր լրացում նաև անել, այստեղ շատ կարևոր է նաև հասկանալ, թե եթե իրանական հյուպատոսանակ աղապանում ու շուտով ուզում են նաև ռուսական, հա, այստեղ ստացվում է դա պետք է հասկանանք դա քաղաքացիական կոմպոնենտ է իրենց գրում, թե ռազմաքաղաքական, այսինքն այդ սեգմենտը պետք է նաև հասկանանք։ Այս համատեքստում գիտեք, եթե հագիրջ այո, նորից եմ կրկնում, շատ ողջունելի է նման նախաձեռնությունները, պետք է պատկան մարմիններ ու ցանկացած ներկայացված լինի դա ռուսական դաշնության FSB ուժերը ցանկացած, եթե այնտեղ կա առավել եւս օտար երկրյա այդ թվում նույն կտրվածքով Ռուսաստանի դաշնություն, որովհետեւ համարվում են դաշնակցային եղբայրական երկրներ, կապ չունի։ Պետք է հանրային ուշադրության կիզակետում լինի, ցանկացած նրանց գործողություն, ցանկացած քայլ եւ մեր պատկան մարմիններն էլ իրենց հերթին պետք է մաքսիմալ այսպես թափանցիկ ներկայացնեն ինչ է տեղի ունենում առ։ Եվ նաեւ այս հարթակներն են կարեւոր, որպեսզի հայ գործակալները խոսեն եւ խոսքը երբ որ գնաց հյուպատոսությունների մասին, դրանք ռազմական են թե քաղաքացիական, բնականաբար մենք գիտենք, որ օրինակ ռուսական բոլոր դեսպանատները ամբողջ աշխարհում իրենցից ներկայացնում են նաեւ հետախուզական կառույցների ռեզիդենցիա, հա, եւ հետեւաբար Սյունիքի շուրջ նման լարումից հետո հյուպատոսություն բացելը դա զուտ քաղաքացիական մաքուր քաղաքացիական նախաձեռնություն չէ, ընդ որում եթե Իրանի դեպքում դա հասկանալի է սահմանակից երկիրը եւ ունի իրական այսպես հետաքրքրությունները, ապա Ռուսաստանի համար ունենալով FSB զորքերը այնտեղ ունենա եղած մի հյուպատոսություն բարձրապես Շնորհակալ եմ, պարոն Էգ, քննարկման համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, լսեցինք Ազատ Հայաստան նախաձեռնության ղեկավար Էդգար Արաքելյանին եւ միջազգայնագետ Դավիթ Կարապետյանին, իսկ մենք շարունակում ենք հետևել գլխավոր զարգացումներին առաջին լրատվականի ուղիղ եթերում։